Բարերեկո, սիրելի բարեկամներ։ Այսօր մենք ունեցել ենք հերթական խաղաղ օրը եւ ամբողջ օրվա ընթացքում որևէ հետաքոցություն չի եղել մեր բնակավայրերի ուղղությամբ։ Մեր բնակիչները հնարավորություն են ունեցել վերադառնալու իրենց առօրյա աշխատանքին։ Դա հնարավորություն է տվել նաեւ 3 ամբողջ օրվա ընթացքում թեկուս որոշակի ռիսկային իրավիճակում իրականացված վերականգնողական աշխատանքները, հատկապես ենթակառուցվածքների վերականգնումը, որովհետև 3 օրվա վերջում մենք ըստ էության ավարտել ենք բոլոր ենթակառուցվածքային վերանորոգումները, այդ թվում ջրագծերի վերականգնումները, ոռոգման համակարգերի վերականգնումները, որը հնարավորություն են տվել, որպեսզի այսօր մարդիկ վերադառնան իրենց աշխատանքին եւ գյուղատեսության կիսատ մնացած գործերը հասցնեն մինչև վերջ։ Ես կարծում եմ, որ իսկապես մենք այսօր ունեցել ենք բուրոն աշխատանքային օր մեր գյուղերում եւ տպավորությունն է այդպիսին եւ բոլոր պայմանները կային դա իրականացնելու համար։ Զուգահեռ իրականացվել են հետևանքների գույքագրման աշխատանքները։ Մենք այսօր գրեթե ավարտել ենք ամբողջ գույքագրումը, ուղղակի ավարտել ենք ցանկերը, բնականաբար վերջնական գնահատումները դեռ չունենք։ Նախ դիտարկում ենք, որ ամբողջական գնահատում կունենանք 1 շաբաթվա ընթացքում, բայց այսօրվա դրությամբ մենք ունենք, ուրեմն, առանձնացրել ենք 12 տուն, 6 տուն Այգեպար գյուղում եւ 6 տուն ներքին Կարմիրախպյուր գյուղում, որոնք որտեղ մենք կարող ենք արդեն սկսել վերականգնողական աշխատանքները։ Վերականգնողական աշխատանքները սկսվել են դեռևս 3 ենթակառուցվածքային համակարգերի մասին ես արդեն ասացի, բայց 3 արդեն 2 բնակարաններում զուգահեռ սկսել ենք վերականգնողական աշխատանքներ։ Վաղը այդ աշխատանքները ավելի կակտիվանան եւ ամեն օր այդպես հրացուցիչ ավելի, 2 շաբթի մենք կունենանք երկրորդ խմբականակը, որտեղ եւս շինարարները արդեն կմտնեն աշխատելու։ Եկող շաբաթվա վերջին մենք ըստ էության կունենանք առաջին լիարժեք վերականգնված բնակարանները կամ տները։ Այսօրվա գույքագրման առանձնահատկություններից մեկը այն էր, որ մենք հայտնաբերեցինք մի շարք ավերածություններ, որոնք եղել են ոչ թե վերջին օրերի հրետակոծությունների արդյունքում, այլ եղել են նախկին հրետակոծությունների արդյունքում, այդ թվում 90-ական թվականներից սկսած, եւ այդ դեպքերը եւս ներառել ենք մեր գույքագրման ցանկերում, եւ այդ դեպքերը եւս կվերածվեն այս շինարարական աշխատանքների ընթացքում։ Մենք ըստ էության որևէ խնդիր չունենք այդ աշխատանքները շատ մեծ տեմպով շարունակելու համար, ինչպես նախկինում նշել եմ, այդ աշխատանքները իրականացվում են տեղի շինարարական կազմակերպությունների եւ շինարարների կողմից, որտեղ ներգրաված են նաեւ մեր այն հայրենակիցները, ովքեր համավարակով պայմանավորված չեն կարողանալ մեկնել արտագնա աշխատանքի եւ այնտեղ իրենք զբաղված են շինարարական աշխատանքներով։ Սա չի նշանակում, որ անվտանգության կանոնների պահպանության նորմերը այս օրերին խախտվել են, քաղպաշտպանության համակարգը այսօր եւս աշխատել է լիարժեք լարվածությամբ եւ ուշադրությամբ, որպեսզի հնարավոր ռիսկերի դեպքում մենք անմիջապես կարողանանք արձագանքենք։ Վերականգնողական աշխատանքները իրականացվել նաեւ քաղպաշտպանության համակարգերում, այդ թվում համալրումներ են իրականացվել ապաստարաններում, պատասպարաններում, իրականացվել լրացուցիչ տրանսպորտային միջոցների զննություն, լրացուցիչ բժշկական սարքավորումներ են տրամադրվել ամբուլատորիաներին, հատկապես սահմանամերձ գյուղերի գյուղական ամբուլատորիաներին, տրամադրվել են շտապօգնության նոր ամենագնաց մեքենաներ գյուղերին, այսինքն մենք ամեն օր ըստ էության ավելի ենք համալրում եւ ուժեղացնում մեր քաղաքացական պաշտպանության համակարգը։ Շարունակվել են ուրեմն անցակետային հսկողությունը բերդ տանող բոլոր ճանապարհներին եւ Ճամբարակից եւ Իջևանից եւ Վազաշենից, անցակետերի նպատակն է, որպեսզի ընդհանուր հսկողություն իրականացնել ելքի մուտքի նկատմամբ, որպեսզի մենք կարողանանք հնարավոր սրացումների դեպքում կարողանանք կառավարել այն անձանց, ովքեր գտնվում են տարածաշրջանում։ Ես ուզում եմ կրկին անգամ կոչանել մեր հայրենակիցներին։